Հասանհելի միջիսոց թեատամդե նախաց ռեստավրացիա կոնսերվացիա չաուտար, դա նախատաբիտղե Սարպիս լազուր էթնոգրապի ու մուզեում շիգամոյի պինա։ Պրոյքտի կուլտուրուլից խորեբիս կաղկտի ուրեբիս դա պոպուլարիզացիս Հասան հելի միշիս նամուշևրեմի շեիրջա, ուզ դա ատամդե նամուշևարի դա գաղուկ էտտա ռեստավրացիա։ Հեստավրացիա գաղուկ էտտա թպիլիսի Սամխատրու ակադեմիաշի, սատաց գուշինցին մոյեցգո այմ աղտգենին նամուշևրեմիս գամոպենա։ Դղես ուկ է բաթումշի ես նամուշևրեմի, Սարպշի ուպրոս ծորը թե�